առաջի հերթին որքանով է այլ ավելի ծանրագրում դատավարությունը։ Նախկինում, այսինքն գործող կարգավորումներով, մենք ունենք դատավարական փաստաթղթերի ներկայացման, ասես ասած, երկու ռեժիմ. Դատական իսկի դուրս և դատական իսկի ընթացքում։ Եթե անձը ներկայացնում է փաստաթուղթը դատական իսկի դուրս, ապա ստիպված է օգտագործել այդ փաստաթղթի կրտնօրինակները նախապես ուղարկել փոստի մասնակցող անձանց և այդ փոստային առաքանների կտրոնները գցել դատարան ներկայացող փաստաթղթին։ Կա բացառություն երկրորդ ռեժիմով, եթե այս փաստաթղթերը ներկայացնում են դատական իսկի ընթացքում։ Դատական իսկ ընթացքում ներկայացնելուց պարզապես պետք է ուղղակի տրամադրել գործի մասնակցող տվյալ դատական իսկի ներկա անձանց նրանց քանակին համապատասխան պատճենել։ Առաջարկող փոփոխություններով առաջարկվում է, որպեսզի դատական իսկի ընթացքում անգամ փաստաթղթեր ներկայացնելու դեպքում հետագայում այդ փաստաթղթերը ներկայացվեն, ուղարկվեն նաև գործի մասնակցող մյուս անձանց, ովքեր որ դատական իսկի ժամին պաշար ծանուցված լինելով, իրենց իրանքից օգտվելով որոշել են չներկայանալ։ Սա մի կողմից իմաստազրկում է հենց գործերի բանավոր քննության նշանակությունը, այսինքն մենք որտեղ ենք, որ գործերը հենց սկզբունքով գործերը պետք է կմնան բանավոր ընթացակարգով, դատական իսկի ժամանակ կողմերի իրենց դիրքորոշումը արտահայտեն, ինչը չի սահմանափակում նաև այդ դիրքորոշումները հաշվի առնելով որոշ դեպքերում ավելի բարդ իրավական հիմնավորումներ բերելու անհրաժեշտությունը, ներկայացնեն այդ դիրքորոշումները և իրենց կարծիքը գրավոր տեսքով։ Եվ կողմը, որը օգտվելով իր դատական իրավունքից որոշել է, որ չպետք է ներկայացնել իր դատական իսկին, ինքնըստինքյան զրկում է իրեն դատական իսկի ընթացքում ներկայացվող փաստաթղթերին այդ պահին ծանոթանալու իրավունքից։ Նա կարող է հետագայում դիմում կրել գործունեության առանց ծանոթանալ, բայց ավելի քան տրամաբանական է, որ դու չպետք է քրես մնացած իսկին չներկայացած անձանց այդ փաստաթղթերով ապահովելու պարտականությունը։ Հիմա եթե փորձենք առաջարկող փոփոխությունները պրակտիկայում պատկերացնենք, կստացվի, որ ցանկացած դեպքում անձը կգտնում է լրացուցիչ ծախսեր, հատկապես այն դեպքում, երբ անձը ինքը չի նախաձեռնել բանակը, այսինքն ինքը հայցոր կողմ չէ, ինքը շատ դեպքերում լինում են, երբ մարդիկ նույնպես նույնիսկ ֆինանսական չորձժվարություններ ունեն, ապահովված չեն այդ տեսանկյունից, և եթե ոչ հեռավոր է անցյալում, մոտ արդեն 2 տարի անց, Հայոստով մեկ փոստային առաքանի ուղարկելը արժե 110 թե 120 դրամ, հիմա արժե արդեն 380 դրամ։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, երբ փոստը գնում է մոտ 10 մասնակից ունեցող դատական գործի մասին, և յուրաքանչյուր անգամ պետք է ցանկացած փաստաթուղթ ներկայացնելուց բոլորին փոստային առաքաններով ուղարկել։ Սա մի կողմից կբերի նաև և ծախսերի ավելացման, և մյուս կողմից նաև դատարանի մատչելիության իրանք հեղափոխում։ Անձը արդեն իսկ անկախ իր կամքից ստիպված է ավելի մեծ ծախսեր կրել, որպեսզի հասարակ իրավունքները կարողանա ներկայացնել։ Այսինքն քաղաքացիները արդեն մի քանի անգամ կսկսեն մտածել, արդյոք պետք է դիմել դատարան, թե ոչ։ Նույնիսկ եթե իրենց ընտրությունը չի եղել, նույնիսկ եթե իրենք չեն դիմել, այդ իրենց դեմ են ներկայացրել անձին, այլ սա է, որ կնտրահարիցել է։ Եթե անձը ոչինչ չի ձեռնարկել այդ կոպիտ ասած քաշքշուկի մեջ մտնելու համար, բոլոր դեպքերում ինքը հիմա արդեն ստիպված է լինելու բոլոր դատարական փաստաթղթերը նախապես գնա փոստային ծախսեր կատարի, որպեսզի ուղարկի կողմերին։ Սա անշուշտ բացասաբար կմտնի դրա կողմերին։ Ավելյալ ֆինանսական դրայի մասով նաև նախագծով նախաձեռնել են, որ դատական ծախսերի, եթե անձը ցանկանում է, որ իր կատարած դատական ծախսերը հատուցվեն, պետք է այդ մասին պարտադիր գրավոր միջնորդության դիմի դատարանին։ Նշան այս պահին անձը կարող է նաև այցելել միտից իր ծախսերի մասին, նշում կատարի, այդ կնքի, որ իրենք հատուցվեն, և նաև դատավարության ցանկացած պահին միջակայքը կայացելը կարող է պարզապես հաստատ ծախսերը մտքանի, և դատարանը կգնահատի, և սկզբում դատական ծախսերը, իսկ դրանք
նույն պետական տուրքն է, փաստաբանի վճարված գումարն է, կատարվածա փոստային եւ այլ ծախսեր են ճանապարհատաքս եւ այլն, սրանք բոլորը կահատուցվեն դատարանի կողմից իհարկե ողջունություն մնալու պարագայում, հիմա նախատեսում են, որպեսզի պարտադիր ներկայացվի այդ մասին դրավար միջնորդություն, նույն ռեժիմ, այսինքն մյուս կողմի ևս պետք է պարտադիր ծանուցի կողմը եւ միջնորդի իր ծախսերը հատուցել, այդտեղ երկու խնդիր կա, նախ բարդացում է դրքին, հա, անձի վիճակային նորմով, որ ինչու հնարավոր չէ բարձրացած դիմիկից հետ անձի ներկայացնելը միանգամից նախատել, եւ երկրորդ արդյոք ձևակերպումը դատական ծախսերը չի բացառում նաև պետական դուրքի համար հատուցում պահանջելը, կարծում եմ սա վերանայման կարիք ունի դրույթը, գոնե պետական դուրքի մասով բացառություն նախատեսելու, որովհետև ստացվում է եւ ցանկացած դատական ծախսի հատուցում ստանալու, այսինքն եթե հայցքորը չունի օրինակ ներկայացուցիչ, եւ նաեւ չգիտի այս դրույթի մասին վճարել պետական դուրքը, եւ ոչ ունի, որ իր հայցը բավարարի դեպքում նաեւ կհատուցվի առնվազն մի վճարած պետական դուրքը, այս դեպքում ստացվում է նաեւ այդ պետական դուրքը վճարած հետ ստանալու համար պետք է դրա որ պետք է միշտ Ու փաստորեն, եթե ինքը